ես կազմակերպել եմ եւ պլանավորել եմ քաղաքի գյուղերի Արցախի ազատագրումները։ Ես երբ որ մի բան պլանավորում կազմակերպում եմ, դա ազատագրում էր։ Այնտեղ որտեղ իրենք այսօր աշխատում են, որտեղի համարվում են պատասխանատուները երկրի, այդ երկրի ազատագրման գործում եմ եղել։ Այլ ոչ թե sense նման բաներում ես կարող եմ պլանավորել, առավել ևս sense երիտասարդներով։ Եվ նայելով, ենթադրենք, գիտեք, ասում են ինձ ներկայացնում են, որ ինչ որ իմ աչքերն են տենց առանձնացրել իմ հայացքները, այսինքն եթե իմ հայացքից ինքը տենց լուրջ վախեր է ունենում, դա շատ ավելի վատ իրավիճակում ենք մենք, քան կարելի է պատկերացնել։ Վիճակ ունեք ձեզ Կարգավիճակը մեղադր է։ իսկ խափանման միջոց Գրավ։ Ինչքան? 5 միլիոն։ Քանի օր ժամանակ ունեք։ 3 օր, սկզբում 10 էր, հետո 5 դարձրեց։ Կադրերում երևում է, որ դուք այնտեղ կանգնած եք մի քիչ ներքև։ Ես առաջ էի։ Հա, մի քիչ առաջ եք կանգնած։ Հիմա այդ ինչ են ասում, ինչ գործողություններ եք արել։ Դե գործողությունները հետո, որ իրանք հասկացում են, որ ես իբր կազմակերպել եմ Եվ հետո դաշնացնելից, հա, պաշտոնատար անձին, այսինքն երբ որ տեսել եմ ինչ որ հարվածում են երիտասարդին, ձեռքից բռնել եմ, ասել եմ դուրս եկեք, եկեղեցում sense բաներ չեն անում։ Ու եթե կա Հայաստանի Հանրապետություն մի հայ, կամ առավել ևս քրիստոնյա, ով Սուրբ Պատարագի ժամանակ, Ծաղկազարդի օրը, թույլ է տալիս, որ ինչ որ մեկը մյուսին մի երիտասարդի 18 տարեկան երեխու հարված են, ու ինքը ձեռքի չի վերցնում ու չի ասում դուրս եկեք ստեղից, ինքը ոչ հայ է, ոչ էլ առավել ևս քրիստոնյա։ Դա եք արել։ Այո։ Եվ դրա հետ միասին իբր ըստ իրենց կազմակերպել եմ այդ ամենը։ Երեխաներին, տղաներին չեք ճանաչում։ Իհարկե չեմ։ Եկեղեցում ես տենց եկեղեցու տենց ոնց որ հոգևոր այդ հոտը որ գալիս են հավատավոր մարդիկ տենց եմ ճանաչում դեմքով ոչ ես անունները գիտեմ նույնիսկ ոչինչ